ոչ միայն պաշտպանները, ես եւս մի ոչ թե կասկածը, այլ համոզված եմ։ Դրանով համոզված եմ բոլորը։ Բայց այս դեպքում որևէ մեկին չի հետաքրքրում, թե որն է ճշմարտությունը։ Ինչպես դատված եք քիչ համոզված։ Նրանից որ այդ անձը ուղղակի մինչև նախագահական ծուսմունքի հնարավորությունը այնինչ ներկայացրած է դեպրոպալատից նախագահական ծուսմունքը, պարզ արծա, որ դա նույն անձը չի կատարել։ Անձի աշխարհայացքը մտածելակերպ հետապատողությունները մենք դա տանում տեսակ։ Ամենևին չեն համապատասխանում այն ամենի, ինչ արձանագրել էր քննիչը։ Այսինքն դա նույն մտածելակերպի եւ նույն աշխարհայացք ունեցող անձը չէր։ Դրանք բոլորովին տարբեր մարդիկ էին։ Ցուցմունքը գրված էր գրագետ հայերենով, իրավաբանական բարձր պրոֆեսիոնալիզմ, նման բոլակներ հարկուսատիվ այն քննիչին եւ ուղակի իմաստով եւ չակյարտներով, որ կարողացել էր այդպիսի գրագետ իրավաբանական ցուցմունք գրել եւ անձին ստորագրել։ Ականհայտ է, որ դա շինծու ցուցմունք է եղել։ Բաց այդ շինծու։ Բեկան իր հարցերի պատասխանելու ժամանակ պարզ արծա, որ ինքը արևելահայերենի ընկալման խնդիր ուներ։ Ինքը նույնիսկ հարցերի պատասխաններից պարզ արծա, որ ոչ միայն հստակ չի պատկերացնում մեր նշած հարցադրումները, այլ ցուցմունքի մեջ նշված մի շարք հանգամանքների շուրջ մեր հարցերը ինքը չկարողացավ պատասխանել։ Բնականաբար ինքը չէր կարող պատասխանել այն հարցերին, որոնց վերաբերյալ ինքը ցուցմունք չէր տվել։ Եվ դա շատ պարզ էր, ականհայտ էր, բայց շատ ավելի վատ էր, որին պաշտպանյալի ոչ թե այդ հարցից ամեն ինչ պարզ դարձավ, այլ պարզ դարձավ հենց առաջի վկայից եւ նաեւ այդ վերջի վկայի հետ կապված հանգամանքը, երբ ըստ էության դատարանը համագործակցելով մեղադրողի հետ արեցին ամեն ինչ, որպեսզի կոնկրետ Ներսես Պողոսյանը չկարողանա այդ անձանց հարցեր փոխել։ Նրան շատ գեղեցիկ հասածել էին, որ ինքը հրաժարվի Ներսես Պողոսյանի կամ Ներսես Պողոսյանի պաշտպանի հարցերից եւ նա օգտվեց այդ իրավունքից, եթե նկատեցիք, միայն այդ մասով օգտվեց իր իրավունքից։ Օրինակ մեղադրողի կամ այդ պաշտպանների հարցերին պատասխանում էր, դատարանի հարցերին պատասխանում էր։ Գուցե որոշ 1-2 մարդը չի պատասխանել, բայց մեզ ընդհանրապես չպատասխանել։ Իսկ այս վկան, ով նախագահական ծուսմունքի մեջ իր ձեռքով գրել է Ներսիկ Պողոսյան, Գալուստ Գևորգյան, ես դրա համար եմ ուզում հասկանալ, ինքը երկուսի անուն ազգանունները սխալ էր գրել։ Ինքը այդ մարդկանց չի ճանաչում, բայց եթե ճանաչում է, միանշանակ ինքը բոլորովին այլ բան պիտի ասեր։ Նախագահական ծուսմունքի չհրապարակել առարկել է իմ միջնորդության դեմ։ Այսինքն այն քնթի սարքած գործը, որը պետք է դատարան չեն ուզում անգամ հրապարակել։ Պարզ է դառնում, արդեն այլևս ոչ մի նշանակություն չունի։ Ներսես Պողոսյանն է մեղավոր, թե անմեղ, ով է այստեղ կա հստակ քաղաքական պատվեր, անհրաժեշտ է այս դալիճում գտնվող անձանցից մի քանիսին ենթարկել պատասխանության, պատժել ազատազրկման ձևով։ Խնդիրը միայն դա է։ Ես շատ թեև դրա ժամանակը չէ, բայց ես ուղղակի ստիպված էի վերջում հայտնել, որ լավ կլինի ինձ ու իմ պաշտպանյալին չխոշտանգեն, հա, անիմաստ անհեթեթ դատավարություն կազմակերպելով։ Լավ կլինի տան մեր դատավճիռը, մենք գնանք արդեն կանխորոշված պատիժը սկսենք կրելը, որովհետև սա արդեն վերելացում ներկայացումն է։ Ցավով պիտի նշեմ